Ռուսաստանը պարտավոր էր կանխել Լաչինի միջանցքում ադրբեջանական անցակետի տեղակայումը, հայտարարեց պատիվ ունեմ խմբակցության քարտուղար Տիգրան Աբրահամյանը, նշեց, գործողությունները պետք է լինեն ավելի հասցեական։ Նոյեմբերի 9-ի հայտարարության կողմերը պարտավոր են իրականացնել ստանձնած պարտավորությունները, հատկապես որ Հայաստանի իշխանությունները փաստաթղթի ստորագրումից հետո փաստացի կատարել են իրենց հատվածը։ Ռուսաստանը ոչ միայն որպես երակոմ փաստաթղթի կողմ, այլ նաև մեր ռեգիոնում ներկայացված նաև խոշոր խաղացող, բնականաբար այս մասով ունի իր պատասխանատվությունը։ Պատասխանատվություն մասը ես նաև շեշտում եմ այն բանի պատճառը, որովհետև Ադրբեջանը դա որպես փաստ արդեն արձանագրում է իր անցակետի գոյությունը, և դա փորձում է օգտագործել ճնշելու ոչ միայն Հայաստանին բանակցային գործընթացում, դա նաև օգտագործելու հետագա ժամանակահատվածում, անկախ թե ով կլինի արդեն իշխանությունը։ Երկրորդը, ադրբեջանական անցակետի տեղակայումը շատ ավելի ծանր իրավիճակ է ստեղծել Արցախում ապրող մեր հայրենակիցների համար։ Աբրահամյանը նաև անդրադարձավ խորհրդարանական մեծամասնության պատգամավոր Վահագն Ալեքսանյանի Սերժ Սարգսյանի օրոք ձեռքբերված զինամթերքի վերաբերյալ հայտարարությանը։ Ալեքսանյանը երեկ նշել էր, որ իր ծառայության ժամանակ ամբողջ զորամասում գոնե մեկ զենք չի տեսել, որը արտադրված լիներ 80-ականներից հետո։ Հակադարձելով կառավարող ուժի պատգամավորին, Աբրահամյանը գործող իշխանության ձեռքբերած Սու-30-ները, ՕՍԱ և մի շարք այլ համակարգերը մատնանշեց, պնդելով, որ կիրառման ենթակա չեն եղել։ Եթե Սերժ Սարգսյանի ժամանակահատվածում զենք, զինամթերք, սպառազինություն չի եղել, իսկ Բաքվի ավարների պուրակում հետ ինչ 5 միլիարդ դոլարի զենք, զինամթերք և տեխնիկա է ցուցադրվում։ Այս ընթացքում ոչ միայն դրանք ներկայացված են եղել Բաքվի այդ ավարների, այսպես կոչված ավարների պուրակում, 44 օրյա պատերազմի ժամանակ են մեծ թվով խոցումներ եղել զինտեխնիկայի, ավտոմոբիլային տեխնիկայի, տարբեր միջոցների։ Աբրահամյան Ալեքսանյան հեռավար բանավեճը շարունակվեց նաև համացանցում։ Վահագն Ալեքսանյանը հորդորեց Տիգրան Աբրահամյանին իրեն ցույց տալ Բաքվի ռազմավարի պուրակում ցուցադրված գոնե 2.5 միլիարդ դոլարի զինամթերք։ Կառավարող ուժի ներկայացուցչի դիտարկման պուրակում ցուցադրված 1969 թվականից արտադրվող T-72 տանկի շուկայական արժեքը 1.5-ից 2.5 միլիոն դոլար է։ Այսինքն պուրակում 2.5 միլիարդի զենք լինելու համար պիտի առնվազն 1000 T-72 լիներ։ Աբրահամյանն էլ Facebook-յան էջում պատասխանեց, որ այնտեղ ներկայացված է եղել խոցված զինտեխնիկան, իսկ նորոգման ենթակա կամ չվնասած տեխնիկան ընդգրկվել է Ադրբեջանի սպառազինության կազմում։ Խորհրդարանական երկրորդ ուժի Հայաստան խմբակցության պատգամավորն էլ խոսեց Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպումներից, անդրադարձավ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպանի հայտարարությանը, թե Երևանն ու Բաքուն կարող են խաղաղության պայմանագիր կնքել հունիսի 1-ին Քիշինևում։ Շարունակվելու են այս կարգի հանդիպումները տարբեր մայրաքաղաքներում։ Ես ցույց տվեք ենթադրել, որ Ֆրանսիայի դեսպանի ասաց իրականություն չի դառնա Քիշինևում, ընդամենը մի քանի օր հետո շարունակվեն այս կարգի քննարկումները, և որքան այս իշխանությունը կարճացման իրաթորներից, այնքան զիջումները շատ ավելի առարկայական կդառնան։ Սա է ողբերգությունը, և խորապես համոզված եմ, որ մեր խնդիրները ոչ Վաշինգտոնում, ոչ Եվրոպայում, ոչ Մոսկվայում չեն լուծվում, մեր խնդիրները լուծվում են Հայաստանում։ Ընդդիմադիր պատգամավորն էր քաղաքական հարցերն էլ չանտեսեց, նշեց, թե ընդդիմությունը իշխանապողությունը ձախողելու հարցում ընդունում է իր մեղքը, խոստանում են կրկին փորձել։ Քաղաքացիական պայմանագրի պատգամավորներն էլ անդրադարձան Ռուսաստանում երկու փաստաթղթերի ստորագրման վերաբերյալ մամուլի հրապարակումներին, նշելով, որ դրանք չեն համապատասխանում իրականությանը։ Ըստ նրանց, այս պահին կա Հայաստանի և Ադրբեջանի միջև քննարկվող միայն մեկ խաղաղության պայմանագրի նախագիծ, որը կողմերն արդեն 4 անգամ առաջարկներով միմյանց են փոխանցել։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո որոշ շրջանակների համար շատ ձեռնտու է դարձել, հա, խոսել այսպես կոչված հապճեք կնքվող փաստաթղթի մասին։ Պետք է փառատեմ ձեր բոլորի կասկածները, եթե խոսում են խաղաղության պայմանագրի մասին, այսպես անվանենք այդ փաստաթուղթը, ապա այն միջազգային պայմանագիրը, որը պետք է անցնի բոլոր անհրաժեշտ ներպետական ընթացակարգերը, այսինքն մեկ վարկյանում, մեկ օրվա մեջ, մեկ ժամում, մեկ բանակցությունների ընթացքում այդ փաստաթղթի ստորագրում, վավերացում, ուժի մեջ մտնել չի կարող տեղի ունենալ։ Արթուր Հովանիսյանը հայտարարեց, Հայաստանն այս պահին առաջնորդվում է իր միջազգայինորեն ճանաչված 29.800 քառակուսի կիլոմետր տարածքի սուվերենության պահպանմամբ և Լեռնային Ղարաբաղում ապրող հայ ժողովրդի անվտանգության և իրավունքների իրացմամբ։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարը կրկին վերահաստատեց միջազգային երաշխավորության հովանու ներքո Բաքու Ստեփանակերտ ուղիղ երկխոսության անհրաժեշտությունը։
Ղարաբաղի հիմնախնդրի խնդիրը երբ որ խորացել է Ղարաբաղին դուրս թողնելով բանակցային սեղանից Ռոբերտ Քոչյանի կողմից, մենք հիմա փորձում ենք բանակցային սեղանին վերադարձնել եւ Բաքվի հետ երկխոսության վերադարձնել Արցախի ներկայացուցիչներին, որտեղ նրանք կարողանան իրացնել իրենց իրավունքները այնպես, ինչպես որ նրանք պատկերացնում են։ Հովանիսյանը չարձագանքեց Ստեփանակերտից հնչող քաղաքական հայտարարություններին, ավելացրեց, որ մշտական կապի մեջ են Արցախցի գործընկերների հետ, վստահեցրեց, նրանք տեղյակ են բանակցային գործընթացի բոլոր մանրամասներին։ Անի Օհանյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։